դուք վստահ եղեք, մեկ մարդ չի գնալու ուրիշ երկրներում կռվելու համար։ Մեր մարդիկ ծառայելու են մեր ուժեղ, կահավորված, ճիշտ տեխնիկայով բանակում, ինչը այս մարդիկ քանդեցին հիմնահատակ։ Դուք մի մտածեք, մեր երիտասարդները շատ լավ են իրենց զգալու բանակում, իսկական ճիշտ ծառայություն է լինելու, ոչ թե սրանց կազմակերպած ծառայությունը։ Ինչպես ժողովրդին են նվաստացնում, այդպես էլ մեր զինվորներին։ Մեզ համար շատ կարևոր է լինելու այդ հարցը։ Արդեն մեր դեմ պայքարելու էլ ոչ մի ձև չի մնացել։ Միայն ստեր տարածելով, թե այս ամբողջ իշխանությունը ոտից գլուխ սուտ է, ստերի վրա եկավ իշխանության, ստերով կերակրեց ժողովրդին 8 տարի, հիմա էլ իրենց ստերով նորից փորձում է կերակրել։ Բայց ես վստահ եմ, լոռեցիները դրան չեն հավատում, չեն հավատալու եւ ճիշտ իրենց ճակատներին տալու են իրենց ստերը հունիսի 7-ին։